Մերսի որ եկել եք։ Մերսի որ առիթը բաց չեք թողնում ինչ որ նոր բան սովորելու, շփվելու, ծանոթություններ ձեռք բերելու կամ օրինակ որ եկել եք ինչ որ սիրած աղջիկ ունեիք ու իրան տենալու համար։ Ապրեք դուք դուք ավելի ուժեղ եք սարքում մեր այս փոքր, բայց շատ ուժեղ JavaScript community-ին ու հուսով եմ, որ եկող տարիների ընթացքում ձեզանից շատերին կտեսնենք ստեղ մեր տեղում կանգնած։ Իսկ դե ես ոնց որ միշտ հրաշն եմ, աշխատում եմ Renderforest-ում որպես lead frontend ծրագրավորող, աշխատանքիս նկարագիրն է ստեղծել արվեստ։ Իսկ աշխատանքային գործիքս React.js ֆիրմայի։ Այսօր խոսալու ենք Rerenders-ների հոգեբանությունից, այսինքն իրանց առաջացման պատճառներից, հետևանքներից ու նրանցից խուսափելու մեթոդներից։ Ու հիմնականում ովքեր որ React են արել ստեղ, հաստատ գիտեն թե ինչ բան է Rerenders-ները ու հատկապես սկսնակները այդքան էլ ինձ թվում է տեղյակ չեն, թե ինչ հետևանքների կարաբերի իրանց գրած են ամենաբեզաբիդնի կոդը, հա դաժան։ Այսօր հնարավորին ես քիչ կոդ ենք նայելու, որովհետև մենք ուր ենք, թատրոնում ենք, ինչ կոդ, ինչ բան։ Ասմա, love is when you care about renders. He, because he who has a why to live for can be almost anyhow. Ես իրականում այդքան էլ կապ չունեմ այսօրվա թեմայի հետ, բայց առիթը չէի կարող բաստողի ու նիչեից ինչ որ մի հատ sense կոդ չանեի։ Նո լավ, եթե մի քիչ ավելի լուրջ իրականում ձեր Rerenders-ների քանակը application-ի սովորաբար նկարագրում է թե ինչ ծրագրավորող եք դուք ու թե ինչքան եք հոգտանում ձեր application-ից օգտվող user-ների համար, իսկ ու նաև ձեր կոդի վրա հետագայում աշխատող ձեր գործընկերների ու ապագա գործընկերների մասին։ Ու այսօր կփորձենք խնձորների մեթոդոլոգիայով հասկանանք, թե ինչ բան է Rerenders-ները ու կփորձենք հասկանալ նախկինում թվարկածս խնդիրների լուծումները։ Հիմա ովքեր են React անում ստեղ։ Համարյա բոլորը, չէ՞ լավ խոսեցի։ Ու մի հատ անկեղծ հարց եմ ուզում տամ, որ իրան պետքա պատասխանեք։ Արդյոք ձեր application-ը սարքելու ընթացքում պերմանենտ դուք նայում եք ձեր React-ի DevTools-ին, ովքեր են հետևում React-ի DevTools-ին։ Ահա, թիվը գնալով կչացավ։ Իրականում այդ ամեն ինչը հասկանալու համար միացած շատ, շատ sense կեղտոտ բան եմ արել։ Մեր կոնկուրենտներից մեկի site-ում sense մի հատ տեղ եմ մանեկե, որտեղ որ լիքը Rerenders-ներ են տեղի ունենում։ Ու անկեղծության համար ասեմ, որ հիմնականում իրանց մոտ ամեն ինչ լավ էր, բացի այս մի տեղից, որտեղ կար ինչ որ այն sense list, հա, ինչ որ ֆոնտերի list էր։ Սքրոլ էի անում, React-ի DevTools-ը բացել եմ, մեկ էլ տենում եմ, հոփ, գռալի sense ինչ որ Rerenders-ներ են տեղի ունենում։ Հետո բացեցի իմ activity monitor-ը կոմպյուտերի ու տեսա այդ դրա պատճառով CPU-ն հելել է 139%։ Կոմպը սկսել էր տականալ, այն տիպի, որ ես կարելի վրեն դնեի մեջ ժարի տանեի։ Հիմա երբ որ մարդկանց հարցնում ես, թե ի՞նչ եք հետևում ձեր Rerenders-ների քանակին եւ այլն, սովորաբար մարդիկ պատասխանում են, որ իրանք դրա ժամանակը չունեն ու ավելի լուրջ գործով են զբաղված ու զատո իրանք գրած կոդը աշխատում է։ Զատո աշխատում է։ Ուրեմն ասեմ, որ զատո աշխատող կոդ կարան գրեն բոլորը, անկամ մեր տատիկները։ Իսկ ընենց կոդ, որ օպտիմալ է աշխատում, քիչ է կոմպի հեռացնում ու նաև պարզա ու մատչելի ձեր գործընկերների համար, կարան գրեն միայն ընտրյալները։ Այսպիսով դուք այդ ամեն ինչը մի կողմ դնելով մոռանում եք ձեր performance-ի մասին ու հոգ չեք տալու։ Հիմա մի հատ եկեք հասկանանք, բավական է կոմպոնենտները քիչ Rerenders գնում, հա, ու ցենց ասում ենք։ Իրականում այդ կոմպոնենտները Rerenders գնալը թաքնված է VAT ծնողների մեջ, այսինքն կոմպոնենտ ծնողների մեջ։ Հիմա եկեք հասկանանք, հա, այդ ինչ է իրանց ներկայացնում։ Այն որ դուք ցենց ձեր մոտ սիրուն JSX եք գրում, հա, օրինակ դիալոգ, button div եւ այլն, դա իրականում HTML չի, դա օբյեկտ է։
ձեր գրած ամեն JS-ից տողի տակ կա օբյեկտ։ Այսինքն այս օրինակով հա կարանք տենանք, թե ունենք դիալոգ, ունենք իր մեջ child կոմպոնենտներ, button, button։ Ու այդ ամեն ինչը իրականում React-ը տակից աշխատացնում է օբյեկտի միջոցով, հա։ Ու ստեղ տենում ենք կամ props, props-ի մեջ children array, array-ի մեջ արդեն տենում ենք մեր child կոմպոնենտները։ Հիմա ստեղ սենց մագիա չկա, հա։ Սովորական օբյեկտների հետ աշխատանք, հա, ու երբ որ ձեր կոմպոնենտի մեջի dependency-ներից որևից է մեկը վերևի, հա, այս parent կոմպոնենտի փոխվում է կամ prop-ը փոխվում, ես շատ գիտեմ ինչ, օբյեկտը կոպիտ ասած փոխվում է։ Փոխվում է նաև իր reference-ը, եթե օբյեկտի reference-ը, այսինքն փոխվում է, փոխվում է նաև իր եղած այս children-երի reference-ները, ասենք ասած, ու այդ պատճառով կոմպոնենտը re-render-ա գրում։ Եթե մի քիչ շատ այսպես գեղավարի նայենք, այսպես simplified տեսակով նայենք, իրականում React-ը անում է նմանատիպ ինչ-որ մի հատ գործողություն։ Ամեն render-ի տակ, ամեն render-ի տակ տակնված է մի հատ այսպես ֆունկցիա, այսինքն ինքը ինչ է ֆունկցիա, ստանում է React element-ը որպես argument, ստեղծում է DOM node, ավելացնում է իր վրա class name-ներ, prop-եր եւ այլն, ու դա return-ը անում։ Հիմա մի կոմպոնենտի, երկու կոմպոնենտի, քիչ կոմպոնենտների դեպքում էսի ասոբը բան չփոխում, օքեյ, հա, ջանդամ թողանի։ Բայց մեծ կոմպոնենտների դեպքում պատկերացրեք, ամեն կոմպոնենտ մտնում է մի նմանատիպ ֆունկցիայի միջով, ուստուգումներ է անում, ես շատ գիտեմ ինչ, լիքը ամեն ինչ անում է։ Դրա պատճառով ունենում ենք տես performance issue-ներ։ Նու, բայց իրականում React-ը bit-ի է ու ամեն անգամ ինչ որ մի նոր բան չի փորձում ստեղծի, այլ փորձում է նախորդ ռենդերից ինչ որ մի բան նորից օգտագործի։ Օրինակ պատկերացեք, ունենք button component, այս վերևում երբ որ տենակ ստե։ Ռենդեր ենք անում իրան տալով class name blue։ Հաջորդ ռենդերի ընթացքում այդ class name-ը փոխվում է red։ React-ը նայում այն, արդյոք ինքը կարա օգտագործի button այդ host instance-ը թե չէ։ Ասում է, հա, օքեյ, button-ը նույնն ամնաց է, ես իրան պահում եմ նույնը։ Փոխվել է իր class name-ը, button-ը վերանորից օգտագործում եմ, իսկ իրավրեն ավելացնում եմ red-ը։ Հաջորդ ժամանակ օրինակ button-ը փոխվել է p, այդ դեպքում button-ը ջնջում է, ավելացնում է p-tag, ավելացնում է իր վրա content-ը ու append child-ը անում այդ DOM node-ը։ Էլի նորից կասեմ, մի կոմպոնենտի, երկու կոմպոնենտի դեպքում այս ամեն ինչը տենց խնդիր չէ առաջացնի, բայց պատկերացրեք հազարավոր կոմպոնենտների դեպքում էսի մի հատ ահռելի գործողություններ է։ Թեկուզ եւ ինքը re-render չլինի, բայց ամեն դեպքում այդ ստուգումները ինքը անելու է, իսկ այդ ստուգումները կոմպենի առաստում։ Ասում եմ խոլեստերինի մասին չես մտածում, գոնե իմ մասին մտածի, մի հատ էս բան կար է, ռեկլամ կար կոպոլիվայի, ով կհիշի, ոչ մեկ չի հիշի։ Հիմա ասում եմ, ես դրանց հետ առանձին կխոսամ, առանձին կոմպոնենտների հետ կխոսամ։ Ինչ է այդ առանձին կոմպոնենտների հետ խոսալը ներկայացնում։ Դա ներկայացնում է ասենց React Memo-ի տեսքի ինչ որ մի հատ բան։ Երբ որ դուք կոմպոնենտը wrap եք անում React Memo-ի այդ ֆունկցիայով, հա, կոմպոնենտը հասկանում է նախորդ ռենդերի ու տվյալ ռենդերի արդյունքում արդյոք ինչ որ բան փոխվել է թե չէ։ Եթե տենում է իր prop-երը եկած չեն փոխվել, ինքը sense ասած քեշավորում է ու այլ ավելոր render չի անում ձեր կոմպոնենտը։ Նո, բայց այս ամեն ինչը շատ լավ անում է primitive type-երի դեպքում, հա, երբ որ օրինակ ունեք կոմպոնենտ, կոմպոնենտին փոխանցում եք մի հատ string, մի հատ boolean, մի հատ էլ ասենք object։ Render-ը անում նորից վերևի կոմպոնենտը, child-ը ուզում է նորից re-render գնա։ Այդ դրա հետևանքով ինքը ստուգում է string-ը հավասար է string-ին, օքեյ, ասում է մի կոմ, boolean-ը հավասար է boolean-ին, ասում է օքեյ, էլի մի կոմ։ Բայց երբ որ խնդիրը արդեն հասնում է ինչ-որ բարդ տիպերի, օրինակ array-ները, հա, ինչպես գիտենք, որ data array-ը երբեք հավասար չի data array-ին, որովհետև այս ստուգումը ինքը անում է reference-ներով։ Այսինքն referential ստուգում է անում։ Իսկ այդ դեպքում ինքը միշտ տալիս է false, այսինքն ասում է React Memo-ի մեջով տենում է, որ օբյեկտը թազա, всё, ինքը թազա re-render անում այդ ամեն ինչը։ Այդ դրա համար գոյություն ունի React-ում այս use callback ու use memo այս ֆունկցիաները, որոնք էլի, այսպես ասած, cache են անում ձեր արժեքները, հա, դուք wrap եք անում ինչ-որ մի հատ callback ֆունկցիա use callback-ով, ասենք մի հատ մեծ օբյեկտ վերադարձ ունեք ձեր վերևի կոմպոնենտում, որը որ փոխանցում եք ներքևի prop, էդ էլ use memo-ն է իր վրա վերցնում ու հաջորդ ռենդերի ժամանակ ձեզ վերադարձում է, այսպես ասած, cache-ավորված արժեքը, memo-ից եղած արժեքը ու ձեր կոմպոնենտը այդ դեպքում render չի գնում։ Բայց այս ամեն ինչը մի հատ sense խնդիր ունի, որ դա sense տեղային լուծում է ու իրականում ձեր կոդը մի քիչ ավելի sense smelly-ա սարքում, հա։ Ու դրա պատճառով դուք պետքա
վերա իմաստավոր եք այն, թե ոնց եք դուք գրում ձեր React-ի application-ը։ Այդ ասելով, ես առաջին հերթին նկատի ունեմ լավ կոմպոնենտների ստրուկտուրան, իսկ լավ կոմպոնենտների ստրուկտուրան այդ մի քիչ sense շատ գլոբալ երևույթ է, որը մի հատ առանձին sense թեմայի հարց է, բայց հիմնական կետը, որ ես հիմա կասեմ, դա այդ են thinking in React հասկացությունն է, որ դուք ձեր կոմպոնենտները պետք է գրեք հնարավորինը փոքր։ Այսինքն մի կոմպոնենտը պետք է անի ընդամենը մի բան, իդեալական դեպքում։ Նույնը ֆունկցիաները, նա գիտենք, լավ ֆունկցիան իրականում անում է մի գործողություն, նույնն էլ React-ի դեպքում, React-ի կոմպոնենտները իրենց ներկայացնում են ինչա ֆունկցիա։ Իսկ երբ որ դուք ունեք մեծ կոմպոնենտներ, ունեք մեծ լոգիկա։ Եթե ունեք մեծ լոգիկա, իր մեջ ունեք leak state։ Իսկ leak state-ը դա այլանդակ Rerenders-ների բուն է։ Միացան շատ tricky հատված կա, որ շատերը use effect-ը օգտագործում են բագեր դզելու համար ու ինչ են հենց use effect-ով դզում, որովհետև իրենց կոմպոնենտները sense leak-ը այլանդակ քանակի Rerenders-ներ են գնում, իրենք կարող են մի հատ use effect են ճխտում, որը որ cover-ը անում իրենց բագը, բայց այն ժամանակ, երբ որ իրենք կոմպոնենտները սկսում են refactor անել, սարքել ինչ-որ մի հատ normal task-ի, այդ ժամանակ մեկ էլ ճոգման իրենց application-ը սխալ է աշխատում։ Էդի թաքնված է հիմնականում այդ use effect-ի տակ ու երբ որ դուք գրում եք use effect ինչ որ bug fix-ելու համար, մի հատ նորից նայեք այդ խնդրին։ Մի քանի անգամ մտածեք արդյոք ձեզ պետք է այդ use effect-ը թե չէ, որովհետև ինքը շատ կարա իրան անկանխատեսելի պահի, ու դեմ արդեք կարաք մոռանաք եւ այլն եւ այլն։ Հիմա հաջորդ բանը այն է, որ դուք պետք է պահեք ձեր state-երը իրա համապատասխան վայրերում։ Իսկ համապատասխան վայրերը դա Redux-ն է, Context API-ն է ու Local State-ն է, որոնք որ դուք պետք է օգտագործեք միասին, հա։ Ինչ չի, որ եթե մենակ Redux-ը օգտագործում եք, պետք չի Context API-ը օգտագործել։ Հիմա օրինակ Redux-ի օրինակով, հա, Redux-ում ինչ ենք ասում, հիմնական application level state-ն ենք ասում, հա, որ ունեք մեծ application, խառախշտիկ տեղերում ձեր կոմպոնենտները օգտագործում են ինչ-որ state-ից ինչ-որ տվյալներ եւ այլն, եւ այլն, այդ դեպքում ասենք API call-եր ունենք, API call-ը ստանում ենք, մեծ data պահում ենք Redux-ում օրինակի համար։ Բայց այս Redux-ի ծառը ինքը այլանդակ մեծ է հիմնականում լնում ու մեծ օբյեկտներ է իրանից ներկայացնում, հա, օրինակ այս ինչ-որ նմանատիպ task-ի։ Երբ որ Redux-ում պահում ենք նմանատիպ օբյեկտ, բայց ինչ-որ պահ է գալիս, երբ որ փորձում ենք այս name-ը փոխենք, հա, օրինակ key points-ը սարքում ենք, ես իմ ուրիշ մի բան։ Այդ դեպքում ինչ արդյունքան։ Վերադարձում է ասենց ասած մի հատ նոր օբյեկտ, այս վերևի էս եւ parent օբյեկտը։ Փոխվում է իր ասենց ասած reference-ը ու փոխվում է նաեւ իր մեջի արժեքների ըլի այսենց ասած reference-ը։ Ու այդ դեպքում այն կոմպոնենտը, որը որ օգտվում է օրինակ այս layer-ի data-ից, ավտոմատ կերպով նորից re-render-ա լինում։ Այդ անց խուսափելու համար Redux-ը օգտագործում եմ ասենց շատ լավ գրադարան, որը կոչվում է reselect, որը որ ըլի այսենց ասած cache-ը անում ձեր նախկինում վերադարձած արժեք, այսինքն ինչա, հաջորդ Rerenders-ի ժամանակ ինքը էլի տենում արդյոք փոխվել է իր dependency-ներից որևիցե բան, եթե փոխվել է, ինքը վերադարձում է ասենց նոր արժեքի reference։ Կօգտագործում ենք context API արդեն մի քիչ ավելի component level state պահելու համար, հա, այսինքն ունենք մի հատ component մեծ ոպսենս կտոր, որ չենք ուզում իր state-ը պահենք Redux-ում, որովհետև օգտվում այդ ամեն ինչից միացած կոմպոնենտների մի փոքր խումբ։ Ու այդ ամեն ինչը պահում ենք context API-ում, բայց այս context API-ը մի քիչ sense tricky հատվածներ ունի, բայց դա օգնում է, որպեսզի խուսափենք մեր մոտ կոմպոնենտների prop trailing-ից։ Ինչ բան է այդ prop trailing-ը։ Օրինակ ինչա, ունենք parent component, այդ parent component-ից ներքև ուզում ենք ինչ-որ մի հատ արժեք փոխանցենք։ Պետք է սա sense իր ներքևի ծառով փոխանցենք այն ներքևի կոմպոնենտին։ Այդ առանցքում ոնց էլ չլինի, դուք մի քանի տեղ փոստ եք տալու ու մի քանի կոմպոնենտ, այսինքն տրանսպորտային կոմպոնենտներ, որոնք որ ընդհանրապես պետք է փոխանցեն արժեքը ներքևի կոմպոնենտին, անիմաստը Rerenders են գնալու։ Այդ context API-ը ինչ անում, վերևը արժեքը պահում է ու այն կոմպոնենտը, որը որ պետք է իրոք ստանա այդ արժեքը, ընդհանրապես ասենք use context-ը գրում ու օգտագործում եք դա։ Իր tricky հատվածներից, բայց մեկը այն է, որ context API-ում պահվող արժեքը իրենից sense-ը ցելի ներկայացնում է մոտ օբյեկտ։
ու ոնց որ քիչ առաջ նշեցի, էլի ստացվում է օբյեկտների հետ աշխատանք, այդ ռեֆերենսների փոփոխություններ եւ այլն եւ այլն։ Այսինքն եթե կա ձեր մոտ ինչ-որ մի հատ կոմպոնենտ, որը որ օգտվում է մենակ մեդիա սորսից, բայց չի օգտվում օրինակ ֆիլտրից, ռերենդերը գնալու այն ժամանակ, երբ որ ֆիլտրի արժեքը ասենց ասած փոխվելու է։ Այսինքն ինքը ֆիլտրը չի օգտվում, բայց ֆիլտրը միտեղ փոխվում է, բայց այնտեղ որտեղ ինքը ասենք մեդիա օբյեկտը օգտագործում, այդ անգամ տեղը ռերենդերը գնալու։ Այս մի հատ տրիկի հատվածը, որ որպես լուծում այս պահին այն է, որ օրինակ provider-ները redux-ի այդ context API-ի բաժանեք logic-ի հատվածների։ Այսինքն հնարավորինս փոքրացնեք ու մի քանի հատ այնպես provider-ներ սարքեք։ Ինքը այդքան էլ այնպես շատ լավ լուծում չի, բայց այս բարգայում context API-ի համար ինչ որ մի լուծում է։ Ու կայև կա նաև մի ուրիշ լուծում, որ օրինակ վերցնեք մի հատ component այս provider-ից ներքև, որը որ իրա վրա կվերցնի re-render լինելու պատասխանատվությունը, անիմաստ տեղը re-render կետա, բայց իրանից ներքև եղածները չեն re-render գնա, քանի որ այդ ընդեղ այդ միջանկյալ կոմպոնենտի մեջ դուք օգտագործել եք օրինակ use memo եւ այլն, եւ այլն նոր փոխանցելու եք դա։ Այդ բարգայում ինքը re-render չի էթա։ Մի ուրիշ օպտիմիզացիա իրանից ներկայացնում է use ref-ը, որտեղ որ էլի կարանք մենք state պահենք։ Ինչպես գիտեք, այդ user ref-ը մենակ այն հին ժամանակներից եկած, օրինակ HTML բան պահելու համար, չի, այլ կարա իրա մեջ բառնակի մեծ օբյեկտներ, մեծ լիքը արժեքներ եւ այլն, բայց այս սա кайֆը այնա, որ ինքը իրա մեջ պահված արժեքի փոփոխությունը ձեր կոմպոնենտը re-render չի անում։ Հա, ի՞նչ ոնց որ ասենք use state-ն անում։ Այդ բարագայում դուք կարա կօրինակ եսիմ այնպես բարդ calculation-ներ եւ այլն եւ այլն, հա, եթե կոմպոնենտի մեջ ունեք, բայց անմիջապես արտապատկերումը չեք ուզում տենակ ձեր JSX-ի մեջ, այնքան կողից ինչ որ հաշվարկներ անում։ Այդ տվյալ արժեքը օրինակ պահում եք user ref-ի մեջ, ու այդ current object-ում արդեն ունենում եք ձեր ուզած արժեքները։ Օրինակի համար պատկերացրեք մի հատ այնպես բան, ունեմ ես մի հատ տեքստ, հա, ես մկնիկով ուզում եմ բռնեմ ու իրան տեղափոխեմ այս զախ վերևի անկյունը։ Ես կարամ ընդհանրապես այս user ref-ով կպնելով այս կոմպոնենտի, հա, այս տեքստը մի հատ կոմպոնենտ է իր ref-ին, իր վրա փոխեմ օրինակ style-երը, մկնիկի շարժման հետեւ հաշվում իր style-երը, ասենք տանեմ այնտեղ վերևը ինչ-որ միտեղ պահեմ։ Ու երբ որ մկնիկը ես բացեմ թողում, այդ ժամանակ նոր ես այդ տվյալ արժեքը set state անեմ իմ կոմպոնենտի մեջ։ Այսինքն ունենում ենք երբ որ մկնիկի շարժում, հա, այդ մկնիկով տանում ենք ստեղ, բայց այդ պահին պետք չի մեր մոտ JSX-ում ինչ-որ մի ասենց ասած բան փոխվի state-ից կախված։ Պատկերացեք 1000 անգամ ես այս կոմպոնենտը ասենց պետք է re-render անեի, որ ինչ-որ մի հատ արժեք ունենայի։ Եվ այլ բարագայում դա ինչ-որ ասենց օպտիմիզացիա է։ Ու պետք է նաև մի բան հասկանալ, որ իտոգում դուք չեք ունենալու 100% անոց արդյունք։ Չեք կարա սաղ կոմպոնենտների re-render-ի հախից գաք ու պետքա օքեյ լինեք այդ ամեն ինչի հետ։ Ու պետքա հնարավորինս կիրառել, հա, այս օպտիմիզացիաները ու այն տիպի абսուրդի աստիճանի չհասցնել, որ ձեր կոդը դառնա շատ code smelly, որովհետև երբ շատ եք անգնում այդ performance issue-ների հետևից, ձեր կոդը մի քիչ ցես դառնում է տհաճ, վատ ընթերնելի ու տենց։ Մեկ էլ sense մի բան եմ ուզում ասեմ, որ առաջնային հերթին դուք պետքա գրեք այնպես կոդ, որ հասկանալի լինի ձեր գոհեկաների համար, ձեր ապագա եկող սերունդների համար ու հեշտ ընթերնելի ու հեշտ կարդացող լինի։ Հնարավորինս պետքա տուպոյ լինի ձեր կոդը։ Իսկ բարդ բարդ կոդ, հա, sense լիքը logic frame պարունակող, ես շատ գիտեմ ինչ, sense լիքը մեծ բաներով կարա գրի լյուբոյ։ Ու ուղղակի մի եղեք լյուբոյ։ Ու էլ է sense մի հատ ամփոփում վերջում անեմ, որ պետք է անես գրեք այնս կոդ, որ տանեք ձեր տատիկին ցույց տակ, ասի, այս ինչա, ես էլ կարամ գրեմ։ Այդ տիպի տուպոյ պետք է լի ամեն ինչ։ Շնորհակալ եմ բոլորին։ Հուսով եմ ինչ որ ինչ որ մի բան ձեզ կարացա փոխանցեմ ու այս ամեն ինչից ձեր մոտ հետագայում ինչ որ հարցեր կառաջանան, որ դուք նորից վերանայեք կամ ուսումնասիրեք ու սովորեք։ Մերսի։
Հարցեր։ Հարցեր։ Հարցեր չկա։ Rendering-ի հետ խնդիր չեք ունեցել, չէ՞։ Ոչ, ես բան։ Հավար React չեք կարում։ Հա, React չեք կարում դուք աշկի։ Հա, մի հատ ես մի հատ օրինակ տամ, ասենք մի բա ես նկատում եի, որ երբ որ ծրագիրը նոր է սկսում, անընդհատ երկու անգամ render էր արա։ Ահա։ Ես էլ չէի ջոգում, տես գնումս պատով էի տալիս, սա ստուգում էի բանը։ Շատ է տարբերակներ, հա, կարող է object են pass տալիս կամ ինչ-որ, չգիտեմ, տարբերակներ, ու չէի գնում, գիտեք ինչ պարզվեց, որ երբ որ React.strict mode-ում եք աշխատում, այդ element-ը որ գա է index.js-ի մեջ, որը փաթաթում է ու ստուգում է, որ ձեր կոդը պատմաներ չի անում, դա երկու անգամ render անում իրան ձախերին։ Այսինքն, պարզվում է, զուտ նրանալ, որ ես development mode-ի մեջ էի աշխատում, ոնց որ, դրա հետևանքներն էր, որ իմ բոլոր element-ները ոնց որ երկու անգամ էին render անում startup-ի ժամանակ։ Ոնց որ եթե դες բան տեսնեք ու մտածեք ինչա, խնդրեմ։ Ձեզ մի քանի գլուխը պատով խնդիրը լուծեցի հենց։ Բայց ատենս խնդիր չեք ունեցել, որ ինչ որ element-ը ասա component-ը, այսինքն լիքը render արվում ու չեք ճանաչում ինչի։ Ատենս խնդիրը չեք ունեցել։ Ունեցել եք, իսկ ինչ եք հասկացել, ինչ ներ կնդրի դրա։ Ինչ է ճան։ Set state։ Use effect։ Այո, use effect։ Այդա։ Հայ, use effect-ները ջնջեք topic սա, այդ չի use effect։ Ժող, այդ հիմնական էս Rerenders-ների բունը գալիս է այդ use effect-ներից, հա, այս վերջին փոփոխությունների ժամանակ։ Այն նախկին կոմպոնենտների դեպքում էլ արդեն մի հատ կոմպոնենտ update բան կար, որ մեջը լիքը sense pref props dis props ստուգում էի ու ինչ-որ գործողություն էի կանոն։ Այդ use effect-ը հիմնականում ինչ-որ sense side effect-ներ կատարելու համար է ու ոչ թե bug դզելու համար։ Հիմնականում մարդիկ փորձում են ինչ-որ բան սարքեն use effect-ով, երբ որ այն ժամանակ շուտ bug-ա լինում, փորձում են use effect-ի մեջ չխտեն դա։ Այս նորից պետք է ասեմ էլի, որ այդ use effect-ը bug դզելու համար չի։ Այսինքն մի օգտագործեք։ Հարց։ Այո, class component-ները մեռել են արդեն։ Չէ, մի օգտա, այլ մի օգտագործեք class component, որովհետև այն 19 թվից ելույթի ժամանակ էր, որ կոնկրետ հենց hooker-ից խոսում էի։ Ու Սենց ասեմ, class component-ների վրա էլ թազաբան չի լինելու, իրանք չեն ասում, հա, որ բռնեք սենց սքրթով protect topic ձեր սա class component-ները, այսինքն component ունեք, որ refactor պետք է անեք եւ այլն եւ այլն, այդ արդյունքում, այդ արանքում արդեն ձեր class-ները պետք է անեք մի կողմ դնեք, իսկ նորերը միանշանակ պետք է գրեք functional component-ներով։ Ես մի հաստատել եմ class component-ների դեպքում, այսինքն շուտ կոմպոնենտ ափդեյթը։ Հա, պետք է հայերս մեկ անգամ render, այսինքն ուղղակի գավից հետո, երբ որ կերպուսական ունենք իրան փոխարինող, հա։ Հարցը կրկնեմ։ Հարցն էր, որ նախկինում երբ որ ունեին class component-ներ, կար մի հատ սենց life cycle method, որը կոչվում է շուտ component update, որտեղ որ դուք ընդ էս ստուգումներ եք անում ու այդ ժամանակ արդեն ինքը հասկանում է պետք է իրան render-անի թե չէ։ Այդ գործողությունը, երբ որ դուք գրում եք class-ների դեպքում pure component-ով, հա, ինքը տակից բալիվում է դա աշխատցնում է։ Սովորական component-ի դեպքում արդեն դուք պետք է գրեիք։ Իսկ երբ որ եկան functional component-երը, բնականաբար այդպես բան չկա, բայց դրա հետ մեկտեղ եկավ React Memo-ն։ React Memo-ի որպես հենց ասած երկրորդ հետ callback ֆունկցիայի արժեք, դուք էլի նմանատիպ գործողություն կարաք անեք։ Ինքը տալիս է հնարավորություն React Memo-ն։ Բայց ին փորձ ցույց է տվել, որ դրա կարիքը չկա ու պետք չի նմանատիպ ինչ-որ մի հատ բան անել։ Այսինքն ձեր արխիտեկտուրան ինձ պետքա կազմեք, proper-ը ինձ tag state-երը ինձ պահեք, որ դրա պետքը չկա այդ React Memo-ի այդ մնացած ստուգումների, հա, որ պետք է արդյոք component-ը render-ը թա թե չէ։ Իսկ նոր օպտիմիզացիայի բետա վերսիան դու բարձացել ես, ուտեղ էլի օպտիմիզացիայի մեջ խնդիրներ են առաջացել, բայց դեռ դա չի լինում։ Նոր դոկումենտացիայի բետան, չէ, չեմ կարդացել անկեղծ։ Ինչ եք կարծում ֆունկցիաների հայերեն, որպես ինտերսիտալ դեպքի մասին, դիտեք
ինտերները հարաբերս նորույթ է տալիս, որ տարբեր ապակուրները նաև կարծիքներ կան, որ ինտերները անպայման են մեկ կոմանցվել, որպես դիքեն դեսի արժի տալ չարժի տալ չգի։ Հա, արժի տալ, հարց է այսպիսին էր, արդյոք որպես dependency պետք է ֆունկցիաները… Պարտադիր տանք, որպես իրան dependency պարտադիր է ֆունկցիաները տալ, թե չտալ, ճիշտ հասկացա, ճիշտ է։ Եթե ինչ-որ հարց նպատակ ունես այդ ֆունկցիայի ապացենական օբյեկտական Հա, իրականում պետք է տալ, ցանկալի է տալ, որովհետև այդ ինփորցությունը տվել, որ շատ անկանխատեսելի պահվածք կարա ունենա, եթե դու չտաս։ Այսինքն պատկերացրու վերևը ունես մի հատ կոմպոնենտ, որտեղ կա ֆունկցիա ես գրել, դա դրել ես use callback-ի մեջ, հա։ Հաջորդ անգամ որ ներքևի կոմպոնենտը re-render-ը գնում, ինքը տենում է այդ use callback-ը նույնն է մնացել օրինակ, հա։ Ու այդ ներքևի կոմպոնենտը, որը որ իրա հերթին արդեն use callback-ի մեջ է վրապարած, էլ չի աշխատում, քանի որ այդ dependency-ի մեջ չի մտնում, բայց իր մեջ կա այնս արժեք, որ փոխվել է այդտեղ։ Ցանկալի է տալ ու հենց այդ React-ի բանն էլ կա, չէ՞, մի հատ այնս package-ի կա, որ ավտոմատ քո տեղը ինքը ավելացնում է, հա, այդ dependency-ները, use callback-ի, use effect-ի։ Հա։ Հա, այնպես բանա ես լինթը առաջարկում, ինքը անկապ տեղը չի ավելացնում, որովհետև նմանատիպ խնդիրներ կարող լինեն։ Ես ասում անձամբ առաջին նվանին ես անջատում եմ այդ ESLint-ի dependency-ների բանը, որտեղ միշտ ինչ-որ անիմաստ բաներ արվում, բայց մեկ-մեկ լինում է տենց case-եր, որ իրոք պետք է լինում տալ։ Քանի արդյունքով շարունակենք։ Դա հաստատ ուղղից օգտագործելու մեծ կազմակերպությունների մասին ասել, որովհետեւ ուրիշների հաշվելու դիտի կամ չհասնել օգտագործելու քանակը չափերը։ Ահ, ասեմ։ Սենց բացածն կամ բայց կոդը նաև ավելի հա, հա։ Իրականում custom ոկերը միացան շատ tricky պահ ունեն, երբ որ դու ունենում ես միացած մեծ island-ակ լոգիկա, տանում ես ճղտում ես մի հատ custom hook-ի մեջ, հա, կաչում ես կոմպոնենտի մեջ մի հատ տողով, հա, use yes image function։ Անդեղ տերում ես սիրուն, ասենց մի հատ տողով կանչածա, բայց այդ ֆունկցիայի մեջ այսինքն կիլոյով բան է գրած։ Այդ մի քիչ արդեն ճաշակի հարց է ու արդեն այդտեղ գալիս է բուն հենց ֆունկցիա գրելու ձեր հմտության հարցը, հա։ Պալիվոմ ու տենց մեծ ֆունկցիաներ պետք չի գրել։ Իսկ custom hook-երի հետ կապված կամ մի հատ սենց վարկած, հա, որ probably ձեր ամեն մի use effect-ը ինքը մի հատ custom hook-ա որևիցե լավ անունով։ Դենս մի հատ վարկած կա, բայց չգիտեմ։ Ես հիմնականում custom hook-երը օգտագործում եմ այն պարագայում, երբ որ հաստատ գիտեմ մի քանի կոմպոնենտի մեջ ես էտի օգտագործելու եմ, հա։ Դենս չի, որ այդ custom hook-ը գրում ես մի կոմպոնենտի համար, պրոստը որ հայտան ես կոմպոնենտի մեջից ու ընդեղ տակ ես իմիջ, ինչ ասես տեղի ունենա։ Էտի մի քիչ արդեն փորձի հետ է գալի ու տենց միանշանակ պատասխան չկա դրան ու ընդհանրապես սա պատասխանը այն է, որ պետք է ֆունկցիաները հնարավորս փոքր գրել ու ամեն ֆունկցիա անի ինչ-որ մի բան։ Նաև custom hook-ը custom hook-ն էլ էլի ինքը իրանով պետք է իրավելեսնի մի հատ լոգիկա։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Ուրեմն տեսեք, օպտիմիզացիա հետ կապված գլխավոր հարցերից մեկը այդ լոգի ժամանակ ճիշտ թե ընտրելն է, չէ՞։ Քեյինգը ինքնենց բարդ թեմա է, որ ի սկզբանե թվում է թե ինքը շատ հեշտ թեմա է, ասես կարելի արագ քեյինգներ, բայց ես հաճախ սկսնակների մոտ առավելևս դիմում սկսնակների մոտ նկատել եմ, որ պրոստը քեյչ չտալու պատճառով ամբողջ կոմպոնենտների ասես մի հատ ցիկը կանգնում է ու չգիտես ոնց աշխատես իրենց, էլի։ Ինչ կոնվենցիա դուք օգտագործում քեյմպելու ու ինչ է առաջարկում բացիեն, որ իհարկե idea գալի սկոմենկոմ, այսինքն նա ստանդարտ սխեմա քեյմպելու, որը քնթիների մեծամասնությունը կլուծի հիմնականում սկսնակների մոտ։ Քիերը հիմնականում, հա, 95% դեպքերում հենց օգտագործում են լիստերի վրա, ասենք map անելու համար, հա, բայց քիերն այդ քիերը փոխանցվում է, դի գիտեք։ Ինչ հա։ Ուրեմն ամեն անգամ երբ որ render-ը կատարվում, չէ՞, React-ը մի հատ algorithm ունի, իրոք algorithm-ի անունը ինչ է։ Reconciliation։ Հա, reconciliation-ի principle-ից մեկն է, ինքը չերես քերը հասկանում արժի update անել, թե չէ։ Ու եթե փոխված է լինում քերը, նա անբանական է, որ ինքը update-ը անել։ Հիմա չէ, ուզում ճիշտ կոնվենցիա ընտրեն։ Ճիշտ կոնվենցիան քի փոխանցելու, ասեմ 95% դեպքերում դա
այնա որ պրոստը լիստի վրա ֆռալուց դուք պետք է ինչ-որ unique ID փոխանցեք ձեր child component-ին։ Ուրիշ տես կոնվենցիա չկա։ Պրոստը ինչ-որ ID, որ հաստատ ինքը իմանա հաջորդ լուպի ժամանակ, այդ ինչ-որ մի հատ, ինչպես ասած, նոր բան է։ Ու իրանք հետ տես ձեր ասած այդ reconciliation-ը կհասկանա ու կջոգի պետք է render, թե պետք չէ render։ Մի հատ էլի նմանատիպ տես ինչ-որ case կա, բացի loop ֆռալուց, հա, օրինակ դուք ունեք մի render-ի ժամանակ մի component, հաջորդ render-ի ժամանակ այդ component-ի փոխարեն պետք է հայտնվի նույն DOM node-ում մի ուրիշ component։ Եթե դուք իրան քիչ տակ, սխալ պահվածք է ինքը ունենալ, բացի loop-ից։ Դա համար նմանատիպ դեպքում շատ հազվադեպ է տենց case-եր հանդիպում, բայց այդ պարագայում դուք պետք է իմանալ ինչ-որ unique key գեներացնեք ու տակ ձեր component-ի, որ render-ների արդյունքում մեր React renderer-ը հասկանա արդյոք իրան պետք է render-անի, թե պետք չի։ Պետքան է։ Ձեր։ Խնդրեմ։ Ինչ բարձր խնդրում եմ։ Ինչ-որ frontend application կա, որը մեզ է ենթադրել ու շատ component-ներա օգտագործում։ Լավ հարցեր, լավ հարցեր։ Հարցը հետևյալն էր, արդյոք պետք է միշտ կոմպոնենտները վրապանել React Memo-ով, թե պետք չի վրապանել ու ինչ որ պարագայում, ասենք, ասել ջանդամը, թե կոմպոնենտները render-ը լինի եւ այլն։ Հա, տես case-եր կան, որ պետք չի React Memo-ով վրապանել, որովհետեւ եթե դուք պալեմոմո գիտեք, որ ինքը պետք է render գնա, ասենց ասած, այն շուտ տես case-եր կարան։ Այդ պետք չի, որովհետեւ ավել ստուգումներ է ինքը իր մեջ պարունակելու, հա, որտեւ React Memo-ն իր հետ վրա վերցնում է շու պատասխանատվություն, ստուգելու, տվյալ state-ը նախորդ state-ի հետ։ Այն ինչ որ ստուգում է, որը կարող է անիմաստ լինի, կամ ասենք ուրեք, չգիտեմ, ինչ որ pop-up component, հա, pop-up-ը բացվում, ինքը ամենափառանտ component-ն է։ Pop-up-ի մեջ ունեք գործողություններ, որը որ չի կարող ինչ որ render անի, հա, ինչ որ հետևի կոմպոնենտների կամ ես շատ գիտեմ ինչ։ Այդ պարագայում մի քիչ ավելի երի case-ից կախված է, բայց հա կան նմանատիպ case-եր, որ պետք չէ React-ը վրա բանել։ Ու պետք է մտածել նաև այդ։ Նաև պետք է մտածել արդյոք իրան պետք է վրա բանել թե չէ, ու դա էլ արդեն ձեր խնդրից կախված։ Դեզել։ Հարցեր ուրիշ։ Խնդրեմ։ Parenthesis child-ին գործողություն փոխանցեք, դու այդ արդեն դառնում է կոմպոնենտի prop, ունեք ձեր screenshot անող կոմպոնենտը, հա, այլ չէ, ձեր web կամերային հետևող կոմպոնենտը։ Ահա։ Նմանատիպ գործողությունները հիմնականում մի custom hook-ի գործողությունն է։ Այդ էլ կարող է custom hook-ի մեջ օրինակ լինի, հա, screenshot անող գործողություն։ Ստեղ էս պարագայում պետք է տեղ screenshot անի, մի ուրիշ պարագայում մի ուրիշ տեղ ասենք screenshot անի, հա։ Եթե custom hook չդնենք, հա, custom hook-ի մեջ չանենք, կարող ենք վերևի component-ում ընդամենը հայտարարենք, հա, իր parent component-ում իրան հայտարարենք, ասենք գցենք use callback-ի մեջ, որ փոխանցենք այդ ներքևի component-ին։ Ինքը էլի մի լոգիկա է առնում։ Այսինքն այդ լոգիկան իր վրա վերցնում է ձեր parent component-ը։ Parent-ից արդեն տալիս եք ներքև։ Okay։ Կամ ասենք նմանատիպ բաները, օրինակ, չգիտեմ, կարող է provider-ի մեջ դնեք context API-ը։ Ասենք կարա context սարքեք այդ պարագայում, հա։ Ասենք, չգիտեմ, screenshot provider լինի ինքը։ Իր մեջ գրեք իր արժեքը, նաև իր փոխող ֆունկցիան, հա, որտեղ provider-ի value-ը կարա դուք փոխանցեք ոչ միայն սովորական օբյեկտներ, string-եր եւ այլն, նաև կարա փոխանցեք ֆունկցիաներ։ Այդ էլ արդեն այդ պարագայում դառնում ենք, որ էլի կոմպոնենտը մի բան առանում կամ էս մի provider-ը ընդամենը էլի մի բան առանում։ Պատասխանեցի։ Կամ կամերային կարող է ռեֆերենս, կամ փոքր ուքի հաստ ուքի ռեֆերենս, կամ ռեֆերենս։
Կարանք, կարանք, այսինքն պետք է մտնենք հասկանանք state-ը որտեղ պետք է պահենք, հա։ Եթե ունենք երկու հատ զուգահեռ կոմպոնենտ, հա, որ երկուսն էլ նույն state-ից են իրանք օգտվում, եթե չենք օգտագործում context API կամ եսիմինչ, հա, այդ փոխանցումը, ճյուղավորումը state-ի մի level-ա օրինակ, կարանք փոխանցենք իրանք ամենամոտ parent կոմպոնենտի մեջ պահենք այդ state-ը։ Հա։ Այդտիս նոր փոխանցենք այս ներքևի երկու հատին։ Կամ եթե շատ վերևը արդեն ինքը գտնվում, այդ բaragay-ը մի հատ արդեն context API-ի մեջ ենք պաշկում ու արդեն էլ ներքև այդ միջանկյալ կոմպոնենտները ավելորդ իրենց վրա այդ prop վերցնելու պատասխանատվությունը չեն վերցնում։ Ահա, դեզել։ Հասկացա։ Հնարավորության դեպքում կանեմ, բայց եթե դրա հնարավորությունը չլինի, ես կառաջարկեմ դրսում, հա, դուրս գանք ու կոմպով ձեզ ցույց տամ։ Բայց կաշխատեմ նենց անեմ, որ տենց ինչ-որ ռեսուրսներ ելույթից հետո լինեն։ Եթե ճող ինչ-որ էլի հարցեր լինեն, քննարկելու թեմաներ, չգիտեմ, հա, կամ կօրինակ ուզենա կեղտ բռնել ինձ վրա, չգիտեմ, ինչ-որ, դուսն եմ ստեմ, եկեք շփվենք, ծանոթանանք, վաղը մեսօր կարող է իրար պետք գանք։ Տենց։ Ձեզ մերսի։